Այսօր ընթացիկ իրավիճակում կարծում եմ ամեն օր հագնած հողարային պահանջ է, որպեսզի մեր երկրի պետական մարմինները և ինստիտուտները հստակ աշխատեն և խոսքը տվյալ դեպքում վերաբերվում է հատկապես իրավապահ համակարգին և իրավակարգի պաշտպանությանը. Եվ այսօրվա մեր քննարկման ընթացքում ես կուզենայի, որ մտքեր փոխանակենք և կիսեն գնահատականները, թե ինչքանով են այսօր մեր իրավակարգի պահպանությանը ուղված մեր ինստիտուտները պատշաճ մակարդակով գործում և ինչպիսին է մեր գնահատականը, այդ թվում փոխգործակցության և օրինականության ապահովման տեսակետից. Ըստ էության ես ուզում եմ մի կոնկրետ օրինակի շուրջ խոսել. Գիտեք, որ 20 թվականի նոյեմբերի լույս 10-ի գիշերը տեղ ունեցան իրադարձություններ և ըստ էության նաև հարձակում տեղ ունեցավ ազգային ժողովի նախագահի դեմ և այս գործերով, այս պայդրությամբ մեղադրանք է առաջադրվել 50 անձի, որոնցից կալանավորման, խափանման միջոցը կալանք ընտրելու վերաբերյալ 42 անձի պարագայում միջնորդություն է ներկայացվել դատարան և դրանցից մերժվել այդ միջնորդություններից 20-ը և բավարարվել է 18-ը և ազգային ժողովի նախագահի դեմ հարձակման գործով կալանավորված է 2 անձ և 1 անձի կալանավորումը մերժվել է, եթե ես կարծում եմ ճիշտ բարձրաձայնեցի այս վիճակագրությունը և հիմնական հարցը հետևյալն է, թե մեր գնահատականը որն է, թե ինչքանով է այս իրավիճակը պատշաճ արձագանք տեղի ունեցածին և եթե պատշաճ ենք համարում ներկաներս, դա իգիտություն ընդունենք, եթե պատշաճ չենք համարում, հասկանանք ինչն է խնդիրը և ինչու մենք ունենք այսպիսի իրավիճակ։ Բոլորս տեսել ենք այդ իրադարձությունները, այդ իրադարձությունների մասշտաբը և այս առումով կարծում եմ, որ նկատի ունեմ հավելյալ տեղեկություններ տալու անհրաժեշտություն չկա և թերևս արժի, որ մենք ուղղակի գնահատենք, թե այս պատկերը, մասնավորապես մեղադրանք ներկայացված մեղադրյալների թիվը, կալանավորված անձանց թիվը, այդ թվում ազգային ժողովի նախագահի դեմ հարձակման գործով, ինչքանով է վստահություն ներշնչում, որ մենք ունենք պատշաճ քննություն։